Հա, աբսուրդ կա, շատ է լինում աբսուրդ, մասնավորապես, երբ որ ելույթների հայտարությունների ժամերն են լինում։ Օրինակ, մեր գործընկեր Սոֆիա Հովսեփյանը նախկին խոսում է համախմբվելու մասին այն պարագայում, որ ընդամենը վերջերս տարանջատվել է այն թիմից, որի շնորհիվ հայտնվել է ազգային ժողովում, եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ ինքը եղել է այդ թիմի անդամ, ինքը բավականին տարանջատված է եղել։ Իհարկե աբսուրդ է։ Երկրորդ հետաքրքիր բանը Տիկին Զորաբյանի եւ պարոն Մելքումյանի ելույթներն էր, տպավորությունն է, որ իրանք իրար հետ չեն շփվում ընդհանրապես, որովհետեւ Տիկին Զորաբյանը խոսում ասում է պետական ողջ ռեսուրսը միջև կոշկակար, չգիտեմ որտեղ կոշկակար կա պետական, այնուամենայնիվ օգտագործվել է, որ մարդ բերել, հաջորդը ելույթը անունում Մելքումյանը երկու անգամ ասում է պետական համակարգը չի գործում։ Հիմա գործում է, թե չի գործում, միջև վերջի մարդը գործում է, թե չի գործում։ Թմբուկների հետ կապված Տիկին Զորաբյանը նկատողություն է անում, ես համացանցում եմ տեսել, դրա հետ կապված խոսում են միայն այն մարդիկ, ովքեր չեն հասկանում, թե ինչ է կատարվում և ինչ է կատարվել, թե ինչ է իրենց ներկայացնում այդ գործողությունը, որը միասնության, ուժի, համախմբվածության իմաստ ունի, և միևնույն ժամանակ, ինչպես գործընկերներս նշեցին, չեն խոսում, որ մարդ են գնդակահարում, բեմադրություններ են դնում, երկու պար են կազմակերպում։ Երկակի շատ երկակի ստանդարտներ են, ասում են, որ մարդկանց բերել են, ես չեմ զարմանա, որ ասեն, որ մարդկանց հետո ստիպել են, քայլել են մեջներով, ստիպել են գորալ Նիկոլ Վարչապետ, հետո քայլել են բոլորին մի քանի տասնյակ հազար մարդու, ստիպել են հեռախոսների լույսերը միացնել, հետո ստիպել են գնալ տներ և պատշգամբներից ձեռքով անել, ողջունել Վարչապետի քայլի հերթը, ես չեմ զարմանա, որ դրա մասին էլ մենք խոսենք, չեն խոսում ազատության լրագրողի նկատմամբ բռնության գործադրելու մասին, ընդդիմության երթի ժամանակ, նոնսենս է, էլի այդպես բաներ Հայաստանում չի եղել, որ ամբյոնից չեն խոսում այնուամենայնիվ, որ ընդդիմության երթի ժամանակ ազատության կամ որևիցե մեկ լրագրողի վրա հարձակում գործեն, ինչը որ տեղի ունեցավ։ Էլի բաներ կարող եմ ասել, բայց ուզում եմ կրկնել իմ գործընկերների կոչը, ժողովուրդ, Հայաստանը բոլորս սիրում ենք, բոլորս սիրում ենք յուրովի, եկեք մեր համար մի որոշում կայացնենք, որ մենք բոլորս պատրաստ ենք հետ կայլ անել հանուն Հայաստանի Հանրապետության կայունության, հանուն Հայաստանի Հանրապետության շահերի և հանուն այն ապագայի, որը որ մենք միասին կառուցելու ենք։ Եկեք վերջացնենք այդ ատելության, այդ սպանության, արյուն թափելու, իրար վիրավորելու, ինչպես նաև հաճախ խոսալու, ուղակի խոսալու համար, պարոն Աբովյան, իմ մոտ հաճախ տպավորությունն է, որ դուք ուղակի խոսում եք, ուղակի խոսալու համար, ես ներողություն եմ խնդրում, բայց հաճախ բովանդակությունը անկեղծ ասած չեմ հասկանում, դա իմ տպավորությունն է, շնորհակալություն, հուսամ հորդորը ստեղ կհասնի։ Արդյունքն է, մեկ տարի շարունակ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը, նաև պաշտպանական գերատեսչությունը, հասարակությունից թաքուն են պահել, խուսափել են, բարձրաձայնել, հարցումներին հրաժարվել են պատասխանել, թե ինչի հիման վրա է Սյունիքում զորքերը հետ քաշվել։ Եվ միայն հիմա, մեկ տարի հետո, գլխավոր շտաբը եկավ փաստելու, որ իրականում եղել է փաստաթուղթ, սիրելի գործընկերներ։ Իրականում այս հարցը բազմաթիվ անգամներ է հնչեցվել, ինչպես իմ գործընկերն էլ հաստեց, եւ այո, այսօր հասկանում ենք, որ Վաղարշակ Հարությունյան, ով ասում էր, մենք ձեզ հետ չենք, ինչպես կարողանում եք Սյունիքի անվտանգությունը ապահովեք, ինքը եւ Սերգեյ Շոյգուն ստորագրել են փաստաթուղթ, որով եւ հետ են քաշվել մեր զորքերը, այսպիսով անվտանգային լուրջ սպառնալիքներ ստեղծելով Սյունիքի եւ առհասարակ ամբողջ Հայաստանի Հանրապետության համար։ Պետք է նախ մանրամասն հասկանալ, թե այդ ինչ դրույթներ են եղել եւ արդյոք այդ փաստաթղթում ամրագրված դրույթները մինչեւ այսօր պահպանվում են, թե չէ, որտեղ սա էլ մեծ հարց է, ի վերջո ստորագրման պահին որևէ մեկը, նույնիսկ եթե զորքերի հետ էին քաշվում, դժվար էր պատկերացնել, որ ճանապարհն ամբողջությամբ կանցնի իրենց վերահսկողության ներքո։ Սիրելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, մենք ընդհանուր առմամբ ասացինք այնինչ ծրագրել էինք ասել, այսինքն բացահայտել, որ ի վերջո մեկ տարի հետո մեր հասարակությունը տեղյակ լինի, որ բոլորիս մեջքի ետևում ստորագրված է եղել փաստաթուղթ, որով Սյունիքի անվտանգությունը դրվել է շատ մեծ հարցականի տակ, չնայած նրան, որ ասում էին, որ այս գործողությունը
գործողություններն իրականացվում են, որպիսի ապահովեն Սյունիքի անվտանգությունը։ Այսօր շատ կարևոր է սրա մասին խոսել, որովհետև իշխանությունները նորից գաղտնի հերթական գործընթացներն են նախաձեռնում այս դեպքում արդեն Թուրքիայի հետ, եւ պետք է հասկանալ, որ այնինչ հնչեցվում է, միշտ չի, որ իրականությունն է, բազմաթիվ գաղտնի շերտեր կան, որին մենք չենք տիրապետում, եւ այսպիսի բազմաթիվ հարցումներով, խաչաձև հարցադրումներով է, որ մենք ի վերջո կարողանում ենք ստանալ պատասխանները։ Եվս մեկ հավելում՝ տվյալ դեպքում խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների ենթակայության տակ եղած տարածքների վերաձևակերպման, վերաձևման, վերափոխման նահանջի եւ նաեւ ռազմավարական մայրուղին մայրուղու մի հատվածը թշնամուն հանձնելու մասին այս ամենը, եւ չի բացառում, որ սրա հետ կապված նաեւ իրավական ընթացք տրվի։ Նաեւ հատկանշական է, որ Հայաստանի Հանրապետության տարբեր գերատեսչություններ, վարչապետի աշխատակազմ, պաշտպանության նախարար, ԱԱՑ, տարբեր գերատեսչություններ օրենքով պահանջված տեղեկատվություն, ամբողջական տեղեկատվություն տալու օրենքի պահանջը չեն կատարել, հակառակը տրամադրել են ազգային ժողովի պատգամավորներին նաև ապա տեղեկատվություն, որը ինքնին արդեն իրավական հետևանքներ կարող է ունենալ։ Մի բան է, կուզեմ ուղղակի ավելացնել, կամ որպես նախկին գործընկեր, մի օր արտաքին գործերի նախարարի մամուլի ասուլիսին կամ հարցումներով հարցրեք, արդյոք այդ փաստաթուղթը, որը Վաղարշակ Հարությունյանը ստորագրել է, կա արտաքին գործերի նախարարություն, թե ոչ, որտեղ Նիկոլ Փաշինյանը Աննա Գրիգորյանի հարցինի պատասխան ասում է, արտաքին գործերի նախարարն էլ գիտեր, փոխնախարարն էլ, դրան դեպքում որքան հասկանում եմ, խոսքը վերաբերում է Արայևազյանին եւ փոխնախարար, երկուսն էլ հիմա պաշտոնի վրա չեն, Արտա Կապիտոնյանին, որքան ես տեղյակ եմ արտաքին գործերի նախարարությունը եւ նախարարը տեղյակ չեն եղել այս ստորագրումին։ Այսքան, շնորհակալություն։ Կան հարցեր, խնդրեմ, Ռիփսի Մեջերբեջան, առավոտ է։ Հիշում եք մեկը կար, ասում էր, որ ես լինեի Ալիևի տեղը կհարցակվեի, հետո ոչ բարով բախտի բերմամբ մեր խորհրդանում, մեր ցուցակով խորհրդանում հայտնված մեկը դրոշակ էր բարձացնում, ի ցույց դնելով, թե որտեղից կարող է գործի ադրբեջանական զինուժը, հետո էլ էլի ոչ բարով որպես էլի իմ քայլը ցուցակով խորհրդանում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե էլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական